Նոմ պարոն վարչապետ, արդյոք բանակցային սեղանին դրված է անկլավների վերադարձի փոխանակման հարցը։ Նրանց պահպանման հարցում էլ Հայաստանի Հանրապետությունը պետք է ինչ-որ բան զիջի, ինչպես Գորիս Կապանով շարժը պահպանելու համար պետք է միջանցք տրամադրեր Ադրբեջանին։ Գիտեք, այդ Գորիս Կապանի հետ կապված մի փոքր այլակերպված է, բայց անկլավների հարց գիտեք, այն որ Ադրբեջանը հետապնդում է եւ նույնիսկ նոյեմբերի 9-ին փորձ արվել անդրադարձ կատարել այդ հարցին, ես դրա մասին խոսել եմ։ Բայց այստեղ էլ մեր դիրքորոշումը հետեւյալն է, որ մենք պետք է հասկանանք լավ այդ քարտեզի վրա, որ անկլավ նկարած է, դա ի վերջո ինչ իրավական հիմք ունի։ Դա իրավական հիմք ունի, թե իրավական հիմք չունի։ Թե դա ուղղակի քարտեզի վրա արված ուրվագիծ է եւ երկու, ասենք, կոլխոզների որոշում, որ մենք ասենք, այս մի կոլխոզը, այս մի տարածքից նվիրում է եղբայրական Ադրբեջանին եւ այլն եւ այլն։ Դա իրավական հիմք ունի, թե չունի։ Մենք խիստ կասկածում ենք, որ դա իրավական հիմք ունի։ Ես չեմ ուզում հիմա ավելի հեռուն գնացող հայտարարություններ անել, որտեղ այս բոլոր հարցերը հենց դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացում պետք է քննարկվի։ Գիտեք, մենք չենք ուզում, այդպիսի մոտեցում էլ կա, որ մենք ասենք, «Վայ, մենք այդ հարցը չենք լսում կամ չենք ուզում ընդհանրապես քննարկենք»։ Մենք պետք է հասկանանք այդ ինչ հարց է ընդհանրապես։ Այդ որտեղից են ծակել այդ անկլավները։ Օրինակ մենք գիտենք, այդ պնդումը իրավական հիմք ունի, թե չունի։ Մենք գիտենք նաև Արծվաշենը ինչ կարգավիճակում է։ Այո, մենք ասել ենք, որ ընդհանրապես աշխարհում ընդունված է կան դեպքեր, երբ որ անկլավները փոխանակվել են այն տրամաբանությամբ, որ անկլավները մնացել են այն երկրների սահմաններից են կողմ, որով պարփակված են։ Այո, այդպեսի սկզբունք կա, բայց դրանից առաջ մենք պետք է իրավական հիմքերը հասկանանք։ Այդ անկլավը քարտեզի վրա նկարած նկարա, թե դա իրավական հիմք ունի։ Այս հարցերը պետք է լրջորեն դիտարկվեն եւ մենք լրջորեն դիտարկվել ենք։ Դիտարկել ենք։ Պարզապես մենք չենք ուզում որևէ քաղաքական ճնշման ներքո Հայաստանի համար կարևոր խաղախարտեր բացել։